Երևանում այսօր բացվեց Հարավկովկասյան երկաթուղու ընկերության նոր ալմաս կառամատույցը, որը գտնվում է Երևանի Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանում համանուն գործարանի հարևանությամբ։ Այսպիսով Երևանում սկսեց գործել ևս մեկ երկաթուղային կայարան, որը նաև բացում է դեպի Սևանալիճ տանող այլընտրանքային ճանապարհ։ Այսօր արդեն օրական մոտ 300-400 ուղևոր ունենք, հույս ունենք 30-40%-ով ավելանալ ուղևորների քանակը։ ՀԿՓԲ ուղևորափոխադրումների տնօրինության պետ Գագիկ Մովսիսյանը նշեց, որ ալմաս կառամատույցը ունի զարգացման մեծ հեռանկարներ։ Անհրաժեշտության դեպքում այն կարող է սպասարկել 20 վագոնից կազմված գնացքներ։ Քաղաքապետարանը հետ նախատեսում է, որպես տրանսպորտային հանգույցը աշխատի։ Բարեկարգման աշխատանքները ավարտվելուց հետո պետք է 3 ավտոտրանսպորտ, 3 ուղությամբ ավտոտրանսպորտի վերջնական կանգառ լինի, այստեղից ասել են մեկը դեպի Մալացիա, մեկը դեպի Նորագավիթ և մեկը քաղաք։ Հիշեցնենք, որ գնացքների երթևեկությունը գործարանի հարևանությամբ գտնվող գծերով և կամուրջով կասեցվել է 2006 թվականին, սակայն քաղաքացիների խնդրանքով ՀԿ-ն որոշեց վերսկսել այն։ Ինչպես տեղեկացրեցին ընկերության ղեկավարները, ընկերությունը կար ժամանակահատվածում վերականգնեց երկաթուղային ենթակառուցվածքը։ Գծերը մաքրվեցին նաև կենցաղային աղբից։ Համտանգության առումով կապված, մենք իհարկե պաստառներ կախել ենք ամտանգության վերաբերյալ, մարդկանց հետ աշխատանք ենք տանում գծերից անցնելու, երկաթուղու տրանսպորտից օգտվելու վերաբերյալ, դրա մասին մենք լրացուցիչ աշխատանքներ կտանեն եւ հույսով եմ, որ ամտանգությունը կապահովի եւ մարդկանց եւ երթևեկության։ Այս այդ ալմաս կառամատույցից գնացները դեպի Սևան մեկնելու են ամեն օր, բացի չորեքշաբթի օրերից։ Շաբաթվա աշխատանքային օրերին գնացք ուղևորվելու է մինչեւ Ծովագյուղ կայարան, իսկ շաբաթ եւ կիրակի օրերին մինչեւ Շորժը։ Ուղևարձը մինչեւ Սևան, ուղևարձը մինչեւ Ծովագյուղ ուղևարձ կլինի 500 դրամ, մինչեւ Շորժը 700, դա բավականին մրցունակ, 750 դրամ, բավականին մրցունակի ավտոտրանսպորտի հետ, իսկ եթե հաշվի առնենք, որ ավտոտրանսպորտ Երևանից դեպի Շորժը մարշուտկաներ չեն աշխատում, ապա մենք այդ հարցում այո մենք աշնոր ենք կլնելու։ Էկոնոմիկայի նախարարության զբոսաշրջության և տարածքային տնտեսական զարգացման վարչության պետ Մեխակ Ապրեսյանի խոսքով նոր կառամատույցի շնորհիվ ստեղծում են բոլոր պայմանները, որպեսզի ազգաբնակչությունը կարողանա իրենց հանգիստ անցկացնել Կապուտակ Սևանում։ Տրանսպորտային մատչելիություն, հնարավորություն, բնակչության զբոսաշրջիկների տեղաշարժի հնարավորության ապահովում, սա կարևորագույն խնդիր է զբոսաշրջության մեջ, իհարկե առաջին հերթին ներքին զբոսաշրջության համար։ Հայաստանում գտնվելով առանց զբոսաշրջային փաթեթի, եթե կազմակերպված զբոսաշրջություն չէ և եթե զբոսաշրջային օպերատորը չի ապահովում նրանց տեղաշարժը Հայաստանի տարածքում, այդ անհատների մասին է խոսքը, նույնպես շատ լավ հնարավորություն է հեշտությամբ Երևանից մեկնել Սևան։ Ընկերության ղեկավարների խոսքով ՀԿ-ն մինչև Շորժա էլեկտրագնացքը կգործի ամեն ամառ, ստեղծելով հանգստի համար առավել հարմարավետ պայմաններ և թեթևացնելով դեպի Սևանալիճ տանող ճանապարհ։ Անի Մարկոսյան, Արման Գրիգորյան, Սլաքեյ։